որ իրականում պետք է ի վերջո խստովանել որ 2015 թվականի համանալդրությունը որը ուժի մեջ մտավ 2018 թվականին այս ընթացքում իծույց դրեց բազմաթիվ թերություններ Եվ մենք այսօր էլ տեսնում ենք որ այդ համադրությունը ցավոք բազմաթիվ ճկնաժամային հնարավորություններ եւ ռիսկեր է ստեղծում։ Եվ մենք ի վերջոս էլ պետք է խոստովանենք։ Կարծում եմ ժամանակն է արձանագրել որ մենք պիտի աշխատենք որ այս տարվա հոկտեմբեր ամսին համաժողովրդական հարակվեով անթունենք նոր համանادرություն կամ համանادرական փոփոխություններ եւ ի վերջո քիսանախադական կառավարման համակարգի անցնելը հնարավոր տարբերակներից մեծը պետք է լինի եւ այս գործընթացը մենք պիտի իրականացնենք Ազգային ժողովի կառավարության, Հարապետության նախագահայի, քաղաքական ուժերի եւ քաղաքացիական հարցան հետ ծերթ համագործակցության պայմաններում։ Իսկ ոչ դա։ Կան հոդվածներ մեր Համազորության մեջ, որոնց փոփոխումը պո չի ընդհතරում համազողորթական Արաkve եւ դա կարելի է փոխել ազգային ժողովում տեղի ունենալի քվյարկության միջոցով Առաջի կա մեկ ամսվա ընթացքում մենք պետք է նույն ֆորմատներով կառավարություն ազգային ժողով հարապետության նախագահ քաղաքական ուժեր աշխատենք լավարկելու համար այն հոդվածները որոնք լավ արկելու հնարավորություն կա ազգային ժողովում տեղի ունեցած քվյարկությունների եւ խորթակությունների եւ քվյարկության արդյունքում սա մի աշխատանք է որը պիտի անենք այս թեմաները բազմիցս բարձացվել են թե քաղաքացիական հասարակական կողմից թե քաղաքական ուժերի կողմից Թե դե ազգային ժողովում են քննարկումներ տեղի ունեցել Հանրապետության նախագահնույնպես այդ թեմաներով խոսել է եւ մեր մեծագույն խնդիրը պետք է լինի համատրական Անփսի կառուցակարքերի ստեղծումն ու ձևավորումը որը կերաշխավորի կայունությունը անվտանգությունը հայաստանի հանրապետությունում Եվ կբացարի այսպիսի ճկնաժամերի ձևավորումը։ Սիրելի ժողովուրդ։ Ես ուզում եմ նաև խոսել մի շատ կարևոր թեմայի մասին, որի շուրջ ճիշտնասած այսօր չէի պլանավորում խոսել, բայց նաև պիտի խոսեմ։ Դուք գիտեք, որ նախորդ տարի վերջին որպես Հարային համերաշխության վերականգնման միջոց ես խնդրում եմ միջև վերջ լսել։ Ես առաջարկեցի արտահերթ խորթանական ընտրությունների անցկացումը խնդրում եմ լսեք իմ օբել։ Խնդրում եմ իմ օբելը լսեք։ Որպե՞ս հարային համերաշխության ձևավորمام միջոց։ Այդ առաջարկը առաջին հերթին ուղղված էր խորթանական ուժերի Եվ քրիստանական ուժերը հունվարին, փետրվարին, այսինքն՝ մինչև փետրվար շարունակաբար մերժում էին այդ առաջարկը։ Եվ մենք ասեցինք, որ եթե անդիմությունը, առավել եւս քրիստանական անդիմությունը եւ Վազգեն Մանուկյանի կողմից ղեկավարվող տասնյոթի շարժումը մեր մերժում են այդ առաջարկը ուրեմն իմաս չունի իհեճուկը ամբողջ քաղաքական դաշտի անել արտահայտ խորհրդանական ընտրություններ բայց բայց այսօր խորհրդանական ուժերից Մեկի ղեկավարը Էդմոն Մարուկյանը հայտարարել է հետևյալը ինքը ասել է հետևյալը շատ ես ասա շատ կարևոր եմ համարում Ձերոգոր որ մենք դեր այն ժամանականից արտահերտ խորհրդանական ընտրությունների առաջարկը արել են ընտրություններ չանելու համար I think այն դա եղել է զևական առաջարկ։ Մենք սпасել ենք, որ իրենք մերջեն, իրենք են մերջել են եւ մենք այսպես ասած, ի սկզբանե պլանավորված ճեվով մերջել ենք խորթանական ընտրությունների առաջարկ։ Ես հիմա ուզում եմ այստեղից քրկին պաշտոնապես ասել ՀՏՎ-ալը որյեթե խորթանական ուժերը առաջին երթին խորթանական ուժերը կոնտոնեն մեր դերьевս հունվարին դեկտեմբերի վերջին փած առաջարկա մենք ամենևին ձև չեն կարել մենք ասել ենք մենք մեծ խոսքի տենենք եւ այո այդ առաջարք խորթանական ուժերի կոմից ընդունվելու պարագայում մենք կանենք կամածային վենք արտաերտ խորթան